Մացանցում տարածվում է տեսանյութ, որ նարվել է գաղտնի Ռուսաստանի զինկոմիսարիատներից մեկում։ Տեսանյութում պատկերված է, թե ինչպես են զինկոմիսարիատում ստիպում, որ Հայաստանի քաղաքացին, որը չի հանդեսանում Ռուսաստանի քաղաքացի, մեկնի պատերազմ։ Ընտանիքով եկել եք, աշխատատեղերը զբաղեցնում, իսկ հենց պետությունը ձեր կարիքն ունի, փախչում եք, Սեզանեցի տղամարդ, ասում է զինկոմիսարիատի աշխատակիցը։ Տղամարդը հակադարձում է, որ ինքը չի հանդեսանում Ռուսաստանի քաղաքացի, սակայն ստանում է հետևյալ պատասխանը։ Ինչ կապ ունի, դուք այստեղ եք ապրում, ձեր կինն ու երեխաներն այստեղ են, ուրեմն գրեթե քաղաքացի եք։ Տղամարդուն նաև սպառնում են, որ հրաժարվելու դեպքում կվարվեն օրենքի ողջ խստությամբ։ Թուրքիայում տեղի ունեցած երկրաշարժի վերաբերյալ մեկնաբանություններով է հանդես եկել թուրք պրոֆեսոր, անվանի երկրաշարժագետ և երկրաֆիզիկոս Օվգյուն Ահմեդ Էրջանը։ Այս մասին հայտնում է Ermeni Haber-ը։ Նա նշել է, որ Սիրիայի սահմանակից Քահրաման Մարաշ նահանգում տեղի ունեցած երկրաշարժը ունեցել է 130 ատոմային ռմբի ուժ։ Երկրաշարժի վայրը 4 հիմնական խզվածքների միացումն է՝ Մեռյալ ծովի խզվածք, Արևելյան Անատոլիայի խզվածք, Արաբական Վահան և Կիպրոսի աղեղ։ Դա ամենամեծ երկրաշարժներ, որ կարող էր տեղի ունենալ Օսմանիայի եռանկյունում։ Մասնագիտական պարզաբանումները տվել պրոֆեսոր Էրջանը։ Ֆրանսիայից հնարավոր է արտաքսեն Ադրբեջանի դեսպանին Ալիևի խոսքերի համար։ Slim.am-ը գրում է. Ֆրանսիայի հայկական կազմակերպությունների համակարգող խորհուրդը հունվարի 13-ին հայտարարություն է տարածել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի, Ֆրանսիայի նախագահի հանրապետական թեկնածու Իլ-դը-Ֆրանս ռեգիոնի նախագահ Վալերի Պեկրեսին ուղղված սպառնալիքների մասին։ Ալիևը հայտարարել էր, որ Ադրբեջանը տեղյակ չի եղել Վալերի Պեկրեսի Լեռնային Ղարաբաղ այցելության մասին, սակայն անալու դեպքում ակնհայտ է, որ թույլ չէր տա նրան լքել Լեռնային Ղարաբաղը։ Armenpress-ի փոխանցումը CCAF-ը մասնավորապես կոչ է արել Ֆրանսիայի իշխանություններին Ադրբեջանից բացատրություն եւ ներողություն պահանջել նախագահական ընտրությունների թեկնածուի հասցեին այդպիսի ահաբեկող հայտարարության վերաբերյալ, եւ դրանք չստանալու դեպքում յետ կանչել իր դեսպանին Բաքվից եւ արտաքսել Ֆրանսիայից Ադրբեջանի դեսպանին։ Ֆրանսիայի նախագահի թեկնածու Վալերի Պեկրեսն ինքը մամուլի հետ զրույցում նշել է նախագահ հական ընտրություններում թեկնածուի հասցեին նման սպառնալիք հնչեցնելու լրջության մասին, նշելով, որ թեկնածուն պետք է լինի ազատ գնալու այնտեղ, որտեղ ցանկանում է։ Վալերի Պեկրեսը նշել է, որ այդ սպառնալիքները իրեն չեն վախեցնում, սակայն ցնցված է սպառնալիքների վերաբերյալ Ֆրանսիայի կառավարության լրությունից։ Պեկրեսը նշել է, որ կցանկանար, որպեսզի ֆրանսիական կառավարությունը պաշտոնապես պատասխաներ Ֆրանսիայի նախագահական ընտրությունների թեկնածուի հասցեին օտարերկրյա պետության նախագահի կողմից հնչեցված այսպիսի սպառնալիքներին։ Ֆրանսիայի նախագահի թեկնածու Իլ-դը-Ֆրանս ռեգիոնի նախագահ Վալերի Պեկրեսը Հայաստան եւ Արցախ է այցելել 2021 թվականի դեկտեմբերի 21-ից 23-ը։ Այդ ընթացքում նրան ուղեկցել են Ֆրանսիայի նախկին ԱԳ նախարար եւ նախկին եվրոպական հանձնակատար Միշել Բարնիեն, ինչպես նաեւ Ֆրանսիայի Սենատի հանրապետական խմբակցության ղեկավար Բրունո Ռտայոն։ Գորշ գայլերը սկսել են ընդդեմ Ռուսաստանի իրականացնել սադրիչ գայլեր, Slim.am-ը գրում է։ Թուրքիայի գորշ գայլեր ազգայնական կազմակերպության քաղաքական թևը ներկայացնող ազգայնական շարժում կուսակցությունը կրկին իրականացնում է սադրիչ եւ հակառուսական գայլ։ Այս անգամ կուսակցության կողմից պաշտոնական ոգեկոչվել է չեչենական անջատողական շարժման առաջնորդ Ջոհար Դուդաևի հիշատակը, որ Ռուսաստանում համարվում է ահաբեկիչ։ Նշենք, որ 1996-ի ապրիլի 26-ի այս օրը Դուդաևը սպանվեց ռուսական հատուկ ծառայությունների կողմից։ Ընդ որում հրապարակման մեջ Դուդաևի լուսանկարի կողքին պատկերված է եղել գորշ գայլերի հիմնադիր Հայատյաց թուր գործիչ Ալփասլան Թյուրքեշի լուսանկարը։ Հիշեցնենք, որ Ռուսաստանում ավելի վաղ լուրջ դժգոհություն էր առաջացել, նաև դատապարտվել էր Թուրքիայում Դուդաևի անվան զբոսայգու բացումը։ ՆԱՏՕ-ն և ԱՄՆ-ն մեծ ծրագրեր են կազմել ընդդեմ Թուրքիայի։ Էրդողանը շտապում է, լինելու է հետևյալը, թուրք քաղաքագետ Slim.am-ը գրում է։ Թուրք քաղաքագետ Ստամբուլի համալսարանի պրոֆեսոր Մեհմեդ Փերիչեքի կարծիքով Թուրքիան ճիշտ է ՆԱՏՕ-ի անդամ է, բայց իրականում այն դարձել է այս կազմակերպության թիրախը։ Ըստ վելուցաբանի ՆԱՏՕ-ի երկրները առաջին հերթին ԱՄՆ-ն աջակցում են Սիրիայում քուրդ անջատականներին, իսկ Արևելյան Միջերկրականում ստեղծել են հակաթուրքական բլոկ Ֆրանսիայի և Հունաստանի գլխավորությամբ և անգամ ռազմածովային զորավարժություններ են անցկացնում Թուրքիայի դեմ։ Այդ երկրներն են ԱՄՆ-ն, Ֆրանսիան, Հունաստանը, Հարավային Կիպրոսը։ ՆԱՏՕ-ն և ԱՄՆ-ն փաստորեն 2016 թվականին Թուրքիայում տեղի ունեցած հեղաշրջման կազմակերպիչներն են։ Ուստի Թուրքիայի և ՆԱՏՕ-ի միջև կան բազմաթիվ տարաձայնություններ, իսկ ՆԱՏՕ-ի ընդլայնումը վնասում է Թուրքիայի շահերին, քանի որ ընդլայնվելով Ռուսաստանի շրջափակելու պատրվակով Արևելյան Միջերկրականով, Սիրիայով և այլ երկրներով ԱՄՆ-ն փաստաթիվ շրջափակում է նաև Թուրքիային։
Համաշխարհային իմաստով ՆԱՏՕ-ն նման ծրագրեր է մշակում Եվրասիական գրեթե բոլոր պետությունների դեմ՝ Թուրքիայի, Ռուսաստանի, Իրանի, Չինաստանի, տարածաշրջանի բոլոր այս մեծ երկրների դարավոր ավանդույթներով և հզոր տնտեսության պետությունների դեմ։ Այս երկրները խոչընդոտ են հանդիսանում այս տարածաշրջանում ԱՄՆ ազդեցության տարածման համար և Վաշինգտոնը ցանկանում է վերացնել խոչընդոտները։ Այս առումով Անկարան, Մոսկվան, Թեհրանը, Բաքուն և Պեկինը պետք է համագործակցեն միմյանց հետ իրենց ազգային շահերն ապահովելու համար, ամփոփել է թուրք քաղաքագետը։ Էրդողանի վախերը։ Թուրքիան գործադրում է իր բոլոր ջանքերը։ Armblog Info.com գրում է, ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, ըստ թուրք քաղաքագետ Անկարայի համալսարանի պրոֆեսոր Թոգրուլ Իսմայելի, Թուրքիայի համար ամենագլխավորը նոր պատերազմեր թույլ չտալն է։ Առաջին հայացքից կարող է թվալ, որ Թուրքիայի նախագահի նման տեսակետը ինչ-որ կերպ աջակցում է Ռուսաստանին, բայց պետք է նշել, որ այն փուլում, երբ Ռուսաստանը պատերազմ է մղում Ուկրաինայի դեմ, վերջինիս մեղադրելով ՆԱՏՕ-ի անդամ դառնալու ձգտման մեջ և հայտարարում, որ Շվեդիայի և Ֆինլանդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին կարմիր գիծ է, այս պարագայում չի կարելի չընդունել և հաշվի առնել այն փաստը, որ այդ երկրների մուտքը Հյուսիսատլանտյան դաշին շատ լրջորեն կբորբոքվի ՆԱՏՕ-ի և Ռուսաստանի միջև իրավիճակը։ Թուրքիան այս ամենը հաշվի առնում, չէ՞ որ այդ ամենը ուղիղ կազդի նաև Թուրքիայի վրա, ասել է քաղաքագետը։ Նրա խոսքով ի տարբերություն Եվրոպական մյուս պետությունների, Թուրքիան լրջորեն տուժում է այդ ռազմական գործողություններից։ Դրանք խաթարում են Թուրքիայի տնտեսական կապերը, պատերազմ ուղղակիորեն ազդում է Թուրքիայի տնտեսության և նրա ռազմական ներուժի վրա։ Շվեդիայի և Ֆինլանդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին ամենայն հավանականությամբ կսկսի ռազմական գործողությունների նոր փուլ ՆԱՏՕ-ի և Ռուսաստանի միջև։ Իսկ Թուրքիայի համար որպես միջտորր կարևոր է հնարավորինս շուտ դադարեցնել ռազմական գործողությունները, նպաստել հակամարտության խաղաղ կարգավորմանը։ Դրա համար Թուրքիան գործադրում է իր բոլոր ջանքերը, ինչ որ պահի Անկարայի նույնիսկ գրեթե հաջողվեց կողմերի միջև փոխմբռնման կամուրջ հաստատել, սակայն արևմտյան երկրների միջամտությունը դարձյալ հանգեցրեց հակամարտության հերթական բռնկմանը, նշել է քաղաքագետը։ ՆԱՏՕ-ն և ԱՄՆ-ն մեծ ծրագրեր են կազմել ընդդեմ Թուրքիայի։ Էրդողանը շտապում է լինելու է հետևյալը, թուրք քաղաքագետ Slim.am-ը գրում է։ Թուրք քաղաքագետ Ստամբուլի համալսարանի պրոֆեսոր Մեհմեդ Փերիչեքի կարծիքով Թուրքիան ճիշտ է ՆԱՏՕ-ի անդամ է, բայց իրականում այն դարձել է այս կազմակերպության թիրախը։ Ըստ վելուցաբանի ՆԱՏՕ-ի երկրները առաջին հերթին ԱՄՆ-ն աջակցում են Սիրիայում քուրդ անջատականներին, իսկ արևելյան միջերկրականում ստեղծել են հակաթուրքական բլոկ Ֆրանսիայի և Հունաստանի գլխավորությամբ և անգամ ռազմածովային զորավարժություններ են անցկացնում Թուրքիայի դեմ։ Այդ երկրներն են ԱՄՆ-ն, Ֆրանսիան, Հունաստանը, Հարավային Կիպրոսը։ ՆԱՏՕ-ն և ԱՄՆ-ն փաստորեն 2016 թվականին Թուրքիայում տեղի ունեցած հեղաշրջման կազմակերպիչներն են։ Ուստի Թուրքիայի և ՆԱՏՕ-ի միջև կան բազմաթիվ տարաձայնություններ, իսկ ՆԱՏՕ-ի ընդլայնումը վնասում է Թուրքիայի շահերին, քանի որ ընդլայնվելով Ռուսաստանի շրջափակելու պատրվակով արևելյան միջերկրականով Սիրիայով և այլ երկրներով ԱՄՆ-ն փաստաթիվ շրջափակում է նաև Թուրքիային։ Համաշխարհային իմաստով ՆԱՏՕ-ն նման ծրագրեր է մշակում Եվրասիական գրեթե բոլոր պետությունների դեմ՝ Թուրքիայի, Ռուսաստանի, Իրանի, Չինաստանի, տարածաշրջանի բոլոր այս մեծ երկրների դարավոր ավանդույթներով և հզոր տնտեսության պետությունների դեմ։ Այս երկրները խոչընդոտ են հանդիսանում այս տարածաշրջանում ԱՄՆ ազդեցության տարածման համար և Վաշինգտոնը ցանկանում է վերացնել խոչընդոտները։ Այս առումով Անկարան, Մոսկվան, Թեհրանը, Բաքուն և Պեկինը պետք է համագործակցեն միմյանց հետ իրենց ազգային շահերն ապահովելու համար, ամփոփել է թուրք քաղաքագետը։ Էրդողանի վախերը։ Թուրքիան գործադրում է իր բոլոր ջանքերը։ Armblog Info.com գրում է, ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, ըստ թուրք քաղաքագետ Անկարայի համալսարանի պրոֆեսոր Թոգրուլ Իսմայելի, Թուրքիայի համար ամենագլխավորը նոր պատերազմներ թույլ չտալն է։ Առաջին հայացքից կարող է թվալ, որ Թուրքիայի նախագահի նման տեսակետը ինչ-որ կերպ աջակցում է Ռուսաստանին, բայց պետք է նշել, որ այն փուլում, երբ Ռուսաստանը պատերազմ է մղում Ուկրաինայի դեմ, վերջինիս մեղադրելով ՆԱՏՕ-ի անդամ դառնալու ձգտման մեջ և հայտարարում, որ Շվեդիայի և Ֆինլանդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին կարմիր գիծ է, այս պարագայում չի կարելի չընդունել և հաշվի առնել այն փաստը, որ այդ երկրների մուտքը Հյուսիսատլանտյան դաշինք շատ լրջորեն կբորբոքվի ՆԱՏՕ-ի և Ռուսաստանի միջև իրավիճակը։ Թուրքիան այս ամենը հաշվի առնում, չէ՞ որ այդ ամենը ուղիղ կազդի նաև Թուրքիայի վրա, ասել է քաղաքագետը։ Նրա խոսքով ի տարբերություն Եվրոպական մյուս պետությունների, Թուրքիան լրջորեն տուժում է այդ ռազմական գործողություններից։ Դրանք խաթարում են Թուրքիայի տնտեսական կապերը, պատերազմ ուղղակիորեն ազդում է Թուրքիայի տնտեսության և նրա ռազմական ներուժի վրա։ Շվեդիայի և Ֆինլանդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին ամենայն հավանականությամբ կսկսի ռազմական գործողությունների նոր փուլ ՆԱՏՕ-ի և Ռուսաստանի միջև։ Իսկ Թուրքիայի համար որպես միջտորր կարևոր է հնարավորինս շուտ դադարեցնել ռազմական գործողությունները, նպաստել հակամարտության խաղաղ կարգավորմանը։ Դրա համար Թուրքիան գործադրում է իր բոլոր ջանքերը, ինչ որ պահի Անկարայի նույնիսկ գրեթե հաջողվեց կողմերի միջև փոխմբռնման կամուրջ հաստատել, սակայն արևմտյան երկրների միջամտությունը դարձյալ հանգեցրեց հակամարտության հերթական բռնկմանը, նշել է քաղաքագետը։
Ռուսաստանը դրեց Հայաստանի Հանրապետության հարավի օտարման եւ միջանցքի բացման հարցը։ Լրագիրքը ՏՄ-ը գրում է։ Պուտինի եւ Լավրովի հայտարարությունները վկայում են, որ Մոսկվան անցել է Հայաստանի Հանրապետության հարավի օտարման եւ միջանցքը բացելու իրագործմանը։ Հաբ դիտորդներ ուղարկելու իմաստը ոչ թե եվրոպական դիտորդներին հավասարակ շռելն է եւ Հայաստանի Հանրապետության հանդեպ հոգատարություն ցույց տալը, այլ ապագա հնարավոր ռազմական տեղակայումների համար ուսումնասիրությունները եւ հետախուզությունը։ Ռուսաստանը եւ Հաբը ոչ մի անգամ չեն դատապարտել եւ չեն պահանջել Բաքվի զորքի հերացումը Հայաստանի Հանրապետության տարածքից։ Լավրովը դեռ չի պատասխանել 1 տարի առաջ Իրանի ագնախարարի ուղիղ հարցին։ Ռուսաստանը կողմ է աշխարհակահաղական սահմանների փոփոխությանը։ Հասկանալի է, թե ինչու Բաքվի գործողությունները ռուսական պլանավորմամբ եւ առաջնորդությամբ են։ Կրեմլի ոչ պաշտոնական խոսնակները եւ Բաքվի նրանց գործընկերները պարզաբանել են խնդիրը։ Հայաստանը կշահի խողովակաշարերի անցկացումից։ Բազմիցս նշվել է, որ միջանցքը ներկայում ռուսներին պետք է նաեւ Թուրքիայի հետ կոր սխեմաների կառուցման համար, մասնավորապես էներգակիրների տարածման հարցում։ Այսօր Պուտինը հայտարարել է, որ Ռուսաստանը կարող է ստեղծել գազային խոշորագույն հանգույց Թուրքիայում Եվրոպայից գազ մատակարելու համար։ Դեպի Եվրոպա գազատարների վթարման եւ ռուսական գազի հնարավոր գնային առավելակետի սահմանման պարագայում Ռուսաստանը դիտարկում է Թուրքիայի միջոցով իր գազը վաճառելու տարբերակը։ Քանի որ եվրոպական շուկայում կորուստները հնարավոր չէ փոխհատուցել այլ շուկաներում, ռուսական գազը կվաճառվի որպես թուրքական։ Մոսկվան հույս ունի, որ այդպիսով Եվրոպան, որը կանգնած է էներգետիկ լուրջ խնդիրների առաջ, աչք կփակի այդ հանգամանքի վրա։ Այդ դեպքում անհրաժեշտ են նոր հաղորդակցություններ, ինչի համար էլ անհրաժեշտ է Եվ ինչպես խոստովանել է նույնիսկ Նիկոլ Փաշինյանը, դրա համար Ռուսաստանի խիստ անհրաժեշտ էր Արցախի եւ Հայաստանի հարավի օտարումը։ Պրահայից հետո էլ Փաշինյանը հայտարարեց, որ Ադրբեջանը համաձայն չէ հաղորդակցությունների բացման հայկական առաջարկին եւ պնդում է միջանցքը։ Ինչ անեմ, չի ստացվում այդպիսի տոնով։ Պուտինի օգնականը հայտարարել է, որ Աստանայում Պուտինը հանդիպելու է Ալիևի հետ։ Միևնույն ժամանակ ռուսական կողմն առաջարկում է Պուտին-Ալիև-Փաշինյան եռակողմ նոր հանդիպում անցկացնել։ Հայ-ադրբեջանական կարգավորմանը ԱՄՆ-ի եւ Եվրամիության ներգրավվածության դեմ կոշտ ռետորաբանություն, չնայած Պուտինի այդ նույն օգնականի խոսքով քննարկվում է նույն ռուսական օրակարգը, Հայաստանին պատերազմով սպառնալիքները ընդհուպ Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ մակարդակով։ Խրիմի կամուրջի պայթյունի հայկական հետքերի թմբկահարումը ռուսական մեդիա հարթակում, հայ ռազմագերիների գնդակահարության տեսանյութերի տարածումը անշուշտ հայության դեմ հիբրիդային պատերազմի ու ճնշման շղթայի օղակներն են ռուսական պլանին համակերպելու համար։ Երևում է, իրենց ագենտուրային իշխանության և ընդդիմության ջանքերը բավարար չեն։